7 տարի առաջ այս օրերին սկսել են իրենց քայլարշավը ու եկել տիրացել են պետության ղեկին։ Երեք ընտանիքների լուսանկարներ են ուղարկել, որտեղ երեք երեխա դպրոց չի գնում, որովհետև փող չունեն։ Թոշակառուն աղ է առել խանութից, ասում է՝ պանիրի փող չունեմ, աղը կցանեմ հացին կուտեմ։ Իր քվեով իշխանության եկած մինիստրը մեկ տարում նրա 20 տարվա թոշակն է ստանում։ Սիրելի թոշակառու, մինչև այն պահը, որ դու հանդուրժում ես, որ մինիստրը քեզնից 50 անգամ ավել փող ստանա, դու իրեն պետք չես լինելու։ Նա քեզնից 50 անգամ առաջ է ընկել, 50 տարով, 50 անգամ լավ է ապրում, նա քեզ չի հասկանա։ Այդ մինիստրի գալուց հետո քո վզին էլ 4000 դոլար պարտք է ավելացրել։ Սոցապնախարար գնում է Դոհա ու ելույթ ունենում հաղթահարելով աղքատության շրջափուլը խորագրով պանելային քննարկմանը։ Ներկայացնում է աղքատության հաղթահարման իր փորձը։ 7 տարի իշխանության եք, 1%-ով աղքատությունը չեք նվազեցրել, ինչ փորձ եք փոխանակում։ Ձեր հարստանալու փորձը ներկայացրու։ Ոչ պաշտոնապես 50% աղքատություն ունեցող երկրում ձեր 4000 դոլար աշխատավարձ ստանալու փորձը ներկայացրու։ Հիշում եք վերջին անգամ, երբ են ձեր թոշակը բարձրացրել։ Դժվար հիշեք, շատ վաղուց էր դա։ Իսկ պաշտոնյաներին գիտեք վերջին անգամ, երբ են պարգևակճառ տվել։ Դա մշտական գործընթաց է։